Միացյալ Նահանգների հետախուզության նախկին գաղտնի գործակալ Էդուարդ Սնոուդընը, որին Միացյալ Նահանգներում մեղադրում են գաղտնի տեղեկություններ հրապարակելու եւ Միացյալ Նահանգների դեմ լրտեսելու մեջ, Twitter-ում հանդես եկավ իր առաջին հաղորդագրությամբ, որում ասվում էր. «Կարող եք լսել ինձ այժմ»։ Twitter-ի գլխավոր գրասենյակից ստուգվել էր Սնոուդընի էջը, որը մեկ ժամվա ընթացքում գրանցել էր 185,000 հետևորդներ։ Մինչդեռ Սնոուդընը հետևում է միայն մեկ էջի, այն է իր նախկին գործատուն։ Twitter-ի իր դիտարկումներում Սնոուդընը ներկայանում է որպես նախկինում պետական աշխատող, որն այժմ գործում է հանրության համար։ Մինչև օրվա վերջ Սնոուդընի հետևորդների թիվը Twitter-ում հասնում է 600,000-ի, ի համեմատ ազգային անվտանգության գործակալության, որի հետևորդների թիվը ընդամենը 93,000 է։ Մեր անձնական տեղեկությունները օգտագործելով մեծ հաստատությունները դրանք ծառայեցնում են իրենց շահին, հասարակական և անհատ մարդկանց իրավունքների հաշվին։ Սնոուդընի համախոհները վերջինիս արդարացնում են և տեսնում նրան որպես հանրության իրավունքների պաշտպան։ Սակայն պաշտոնական Վաշինգտոնը վերջինիս մեղադրում է լրտեսության մեջ։ Մեղավոր ճանաչվելու դեպքում Սնոուդընը կդատապարտվի 30 տարվա ազատազրկման։ Նշենք, որ Սնոուդընը փախուստի էր դիմել Ռուսաստան դեռ 2013-ին, ավելի ուշ այստեղ ապաստան ստանալով, մինչև վերջինիս փաստաբանները փորձում են սակարկել Սնոուդընի Միացյալ Նահանգներ վերադարձը։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։